Ասցին, եթե այդ մատանին դու դրեցիր, ուրեմն մեկ դրա խաչքը քաշես։ Պապաս ասեց, ինչ եք ուզում։ Աշխատող, ստեղծող տղայա։ Եթե ժամանակը հետ տայիր, էլի շուտ կամուսնանայիր։ Ես նաեւ այդ ամուսնացել եմ ոչ այսքան սիրելով։ Այդ տղան էլ իր երիտասարդությունը չի վայելել։ Դու ամուսնանում ես ու կարող ես կյանքդ վայելել ամուսնուդ հետ։ Սպասեիք մի քանի տարի, մեծաներ, ամուսնանայիք։ Ամերիկայում ձեզ կդատեին։ Այս տարի պլանավորում ենք, որ լինելու է մեր հարսանիքը։ Հարսի շորով, ի դեպ։ Ծնողները դին չէին ասում։ Ես իմամ կանենք։ Նարեկը հաստատ կանի։ Ես միշտ իմ հույսը Նարեկի վրա եմ դրել, որտեղ ի սկզբանե ինքը իր խոսքի տերն է եղել միշտ։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ի՞նչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story։ Ողջույն, սիրելի հետևորդներ, Ելակետի Comment Story հաղորդման շրջանակներում այսօր մեր տաղավարում է բլոգեր Զոյա Բիդյանը։ Ողջույն, Զոյա։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Լավ, դու։ Շատ լավ, շնորհակալություն, շնորհակալ եմ, որ հրավերը ընդունեցիր ու այսօր մեր տաղավարում ես։ Ես ուրեմն շնորհակալ հրավերի համար։ Գեդրել ուիթ մի, ուզում եմ գնանկելի քավրայից ստոնս ու չխմելու, ճան հակնեմ այս թեթև հող համարային շորիկը։ Հիմա ոնց էլ սկսենք խոսակցությունը, պետք է քո ընտանեկան կարգավիճակից սկսենք, որովհետև դու քո բլոգը հենց այդպես է սկսել ես։ Խնդրում եմ, արի ամենասկզբից հա գնանք, քանի որ ես կարծում եմ դու էլ կհամաձայնվես, որ քո էջում ամենաշատ դիտելիությունը հավաքում է քո ամուսնոտ պատմությունները։ Հա։ Արի նախ հասկանանք ոնց ծանոթացաք։ Ես դպրոցում ի սկզբանե լավ չեմ սովորել։ Ինչի համար շատ զղջում եմ, անկեղծ եմ ասում։ Մի պահ եկավ, ես որոշեցի դպրոց ընդհանրապես չգնալ։ Ու այդպես էլ 8-րդը ավարտեցի ու չգնացի։ Անցավ 2 տարի, ես որոշեցի ունենալ ատեստատ։ 9-րդը ավարտելու գոնե ու պետքա դպրոց ընդունվեի, որտեղ կավարտեի այդ մի տարին կստանա իմ ատեստատը։ Քուրիկիս հետ ցենց դպրոցներ սկսեցինք մանգալ, գտնել ու գտանք մի դպրոց, որը քոլեջի էր նման, այդտեղ կարող էի սովորել եւ դերասանի վարպետություն, եւ վոկալ, եւ այնտեղ խոհարարություն, ամեն ինչ կար։ Այսպես որոշում ենք գնանք այդ դպրոց, որտեղ որ ես կգնամ դերասանական ու վոկալ սովորելու ու դրա այդ մեկտեղ կունենամ իմ ատեստատը։ Գնում ենք այդ դպրոց, իհարկե քուրիկս է գնում, ծանոթանում են, հետ է գալի, ասում են, որ շատ լավ դպրոց է, դուր է եկել, ու ասում են, լավ, արի գնանք։ Ասում եմ, լավ, դե գնում ենք, եկեք թղթերը տանք, գնանք։ Չեմ գնացել դպրոցը, չեմ տեսել սեպտեմբերի 1-ին առաջ անգամ գնում եմ դպրոց։ Գնում ենք դպրոց, այդտեղ հենց տաքսին կանգնում եմ, իջնում ենք։ Դիմացը դպրոցի կանգնած են երեխեք, ամենավերջում դպրոցի տղաներն են, իրանց սեղանը դրած է դինամիկի մոտ բան, որտեղ առաջին բանը որ տեսանք Նարեկն էր հենց։ Տեղ կանգնած էր ու հենց այդ օրն է առաջին պահին հենց ինձ տեսնում է իջնելուց, միանգամից սիրահարվում է։ Ու այդտեղ տղաների մոտ կանգնած ասում է, այս աղջկանից սաղա ձեռու։ Ու վերջ։ Այդ օրվանից արդեն բոլորը դպրոցում գիտեին, որ ինքը ինձ է սիրում։ Դեռից սկսվում է պատմությունը։ Բայց ինչով էր պայմանավորված, որ չէիր ուզում սովորել, դպրոց չէիր հաճախում, ընտանիքդ ոնց էր վերաբերվում դրան, որ դու դպրոց չես գնում։ Իրականում շատ վատ, մաման, միշտ ասում էր, հելի գնա դպրոց։ Գնա քեզ ասում եմ, ես չէի ուզում գնալ։ Բայց նարեկես դպրոցը շատ եմ սիրել, շատ։ Այնտեղ ես այդ 8 տարին չեմ սովորել դպրոցում, բայց այդ մի տարում ես ամեն ինչ կարելի ասել սովորել եմ այդ դպրոցում։ Այ ոնց ձեր շփումը սկսեց քո Նարեկի ու ընտանիքը դա ամենակարևորը ոնց էր վերաբերվում։ Նարեկը միանգամից շատ ջերմ ընդունեց, հետո այնպես ստացեց, որ Նարեկն ու քույրս մի դասարան պետքա սովորեն, ես իրանցից մի դասարան ցածր։ Նարեկը քրիկին արդեն ասում է, որ հավանել է այս կոմենկոմ, հերիքջի Նարեկը քրիկին էր ասել, միաթե ամբողջ դպրոցի դասատուն էր սովորել դպրոցում։ Չէ, սովորել էր ինքը։ Ուղղակի ինքը որպես քոլեջի բանավաս ընդունվում, որ ինքը խոհարարական էր ուզում սովորել։ Այդպես, այդպես իրար դասարանից էին լինում, ասում է, որ հավանել է, հետո բոլոր դասատուններին ասում, հետո արդեն բոլոր դպրոցը գիտի, որ ինձ է սիրում, ամեն անգամ քայլեր է անում, որ մոտենա բան, ասում, որ շուտ է, պետք չի, պետք չի, պետք չի, ու հոկտեմբերի 12-ին իմ ծնունդն է լինում, մեծ քույրիկիս վիրահատում էին, հիվանդանոցում էին, ու ինքը գալիս է այդտեղ ինձ տեսնելու շնորհավորելու փուչիկներով, թդեի արջուկով, միած այնց մեծ նվերներով եկել է հիվանդանոց ինձ ծնունդը շնորհավորելու, այդտեղ արդեն մամայինք էլ են իմանում ամեն ինչ, ու ոնց էր քուրիկին տանում ենք տուն, որ գան իրան տեսնելու, ես դպրոցում եմ լինում, գալիս են տեսնելու, միանգամից կեսուրս թեմա է ավացում,
իմ հետ կապված, դե մաման ասում է, որ շատ շուտ է։ Իսկ քո համար տարիքը ինչ որ խոչընդոտ չէր։ Դու 17 տարեկան էիր, Նարեկը 15։ Իսկ սկզբանում խոչընդոտը ինչի համար, որտեղ Նարեկը դեռ այն հասունացման տարիքը չէր անցել։ Դեռ այն, որ ինքը ուղղակի ասենց վառ պատկերացնել, «Վայ, ամուսնանալու ենք, բանց չեր մտածում, որ կա պատասխանատվություն»։ Չեմ մտածել, բայց որոշ չափով էլի ավելի բան էի մտածում, խորն էի մտածում, օրինակ ոնց լավ, հիմա ամուսնացանք, ասենք ես 17 եմ, ինքը 15, ով ա մեզ պահելու։ Այդ մի բանը գիտակցում էի, ֆակտ, որովհետև մերոնք չեն պահելու, չես կարող գնաս իրանց հույսին, ասես հա եկեք մեզ պահեք, ոչ մեկից ոչ մի չես կարող պարտադրել, պետք է ինքդ քեզնով ստեղծես, ու գիտակցում էի, որ հաստատ այս տարիքում ոչ ինքը ոչ ես չեն կարողանալու։ Բայց այս դեպքում Նարեկի մայրիկը ոնց է այդ ժամանակ մտածել, որ 15 տարեկան տղան արդեն պատրաստվում է ամուսնանալ, իր համար հանգիստ նստած ա եղել, ու իմ ամուսինը գնացել ա տուն, ասել ա մամա, վսյո, վերջ, ես գտել եմ, ինքնա, կա ինքնա, չկա ինքնա։ Մաման ասել է՝ մոտ հանգստացի, Նարեկ ջան, դու լը պուճուր ես այս կոմենքով։ Ու այդպես ես Նարեկի հետ խոսեցի, ասեցի ու հասկացա, որ իր մոտ ոչ մի բան, որոշեցի իր մեծ եղբորը դիմել, ինքը շատ էր լսում մեծ տեքրոջս։ Այդպես ասում եմ, զանգի մեծ քրոջս էլի, ասում եմ, զանգի խոսա հետը, հասկացի, որ հիմա շուտ է։ Այնպես հաստատվում, որ մի գիշեր իր այդ խոսում են, ու իմանում ենք, որ արդեն իմ մեծ քուրն ու մեծ ախպերն են իր ամուսնանում։ Զարմանում եմ, ասում եմ, զանգել ես, ասես, որ չէ, զանգել ես դեզ ամուսնանում, դեց ստացվում է, գալիս է, մեծ քրուս ամուսնանում է մեզ տեքրոջս հետ։ Դենց գնում է իրանց տուն հարս, ու ոնց որ այդ պահը օգնում է մեզ, որ ինքը գնում է, ինչև իրանք կազմավորվեին իսկ օմենքով, եկ այդ պահը հետ ենք մղում։ Սոյո, բայց ամեն դեպքում արի հասկանեմ, քո ընտանիքը ոնց է, հա, վերաբերվում, որ հերիք չի, դու հա ամուսնանում ես 19 տարեկանում, չնայած 19 տարեկանում մի քիչ հայկական իրականության մեջ հա նորմալ է, բայց նորմալ չի, որ տղան է, չէ՞, 17 տարեկան։ Այո, ո՞նց այդ շեմը ո՞նց հաղթարեցիր, ծնողները ինչ էին ասում, ո՞նց բացատրեցիք, որ ոչ, եթե չեմ սխալվում, դուք ամուսնացել եք միանգամից առանձին եք, չի ապրել, ուզում եմ հասկանալ, բախման խնդիր ա եղել, որ դուք առանձին եք ապրել միանգամից, թե ինչ ա կատարվել։ Նայեք, որտեղ որ Նարեկ ենք ապրում էին, նախ այդ տունը շատ փոքր էր, այդտեղ չէիր կարող գնալ հարս ու ապրել, միանշանակ, գիտակցելով էս ամեն ինչը, միջև ամուսնանալ Նարեկ հետ քննարկել էինք ամեն բան, որ եթե ամուսնանանք անգամ, պետք ա ունենանք առանձին տուն, որտեղ հնարավոր չի մի տան մեջ ապրել այդքան մարդ։ Նարեկի սկզբանը շատ նորմալ ա վերաբերվել այդ ամեն ինչին, ու ոչ մի մանին չի հակասել, չի ասել, չէ, մերոնց հետ պիտի ապրենք եւ այլն եւ այլն։ Մամա շատ դեմ ա եղել, շատ։ Ես Նարեկի հետ կռվում եմ, ասում եմ, որ վсё, մեր մեջ ամեն ինչ վերջացել ա, միչեւ մեր ամուսնությունից երեւ 2 ամիս առաջ։ Ասում եմ, որ վերջ, մեր մեջ, Նարեկ ասում է, ինչ ա եղել, դե ասում եմ, որ ոչ մեկ մեզ լուրջ չի վերաբերվում, մտածում եմ, որ մենք պրոստը իրար հետ ընկերություն ենք անում ու վերջ։ Նարեկ ասում է, լավ, ու ես այդօր աշխատանքի եմ լինում, գիշեր ժամ 12-ին տուն եմ գալի, մաման ասում է, չի քնես, ասում եմ, մամա, առավոտյան աշխատանքի եմ, բա մի քնի, հյուրեր ունենք։ Մամա, այս ժամ ի՞նչ հյուր, ժամը 1-ն է արդեն լինում, բա քուրերը են գալի իրենց ամուսինների հետ։ Մամա, այս ժամին, պահա, մեկ էլ դուրը բացում են, մտնում են Նարեկը իսկ քոն ծաղկե բուկետով, սկիզրս կոնյակ բամբաներ կավ ու մատանիով, գիշեր ժամ 2-ին իմ ատը նշան ա դնում Նարեկը։ Այդ հարցը սենց սենց պետք ա տայեմ, որտեղ շատ քննարկվում էր համացանցը։ Նշան ա դնում։ Ինչի 2-ին։ Ես չգիտեմ, ես այդ օրը ուշ էի պրծնում, ինքը որոշել է, որ հենց այդ օրը պետք է նշան դնի։ Իրականում ինքը շատ սիրուն ձևով էր որոշել, բայց ցանկվա մամայիս ասում է, մի խոսքով եկեք էս ինչ տեղը, ուզում եմ իրան անակնկալանեմ։ Դե իմ մաման դեմ դինելով հանդերձ ասում է, որ ոչ, մենք չենք գա ոչ մի տեղ։ Նայեք, ես մտածում եմ, որ չենք գա, ես կգամ, ինչ ասեմ։ Այդտենց գալիս է, միջ գալը մամաս ասում է, եթե ընդունեցիր, ինձ մոռանալու ես։ Մաման ասեց է տատին։ Իմ մաման, համ մաման, համ տատին։ Ահա։ Մամայիս մաման էլ էր այդտեղ։ Ասցին, եթե այդ մատանին դու դրեցիր, ուրեմն մեր վրա խաչ կքաշես։ Սենց նստած լռեցի, պապաս խոհանոցում նստած էր, ասեց, ինչ եք ուզում։ Աշխատող, ստեղծող տղա է։ Սենց Սորմոնց հասի, օփ։ Դու միակ մարդն ա եղել, որ այդ բանն այդ բարերը ասելուց հետո սենց մի տեսակ կուշ տվեց։ Ու Նարեկին հետ առանձին խոսում եմ, ասում եմ, լավ, արի կընդունեմ, բայց չմտածես նշանը։ Մտածի ընկերներ ենք իրար։ Ասում է, հա, դու ընդունի։ Բայց մատանի վերցնում եմ ու էլի, մերոցից ոչ մեկ չեր հավատում, որ դա նշանը։ Բոլորը գիտեն, որ դա ընկերական մատանի եմ ես որպես ընդունել։ Այդտենց ընդունում եմ ու 2 ամիս հետո, երբ որ Նարեկը հստակ ինձ ասում է, ես գալիս եմ մամային, ասում եմ, մամ, որոշել եմ,
ես իմ 19-ամյակի օրը գնում եմ։ Ուզում եմ որ այդ հարսանեկան առողջություն չի եղել։ Հարսանիկ պետք է անենք, բայց ես կնքված չէի։ Մենք շատ ուշ ենք որոշում դրա մասին ու երբ որ գնում ենք եկեղեցի հարցնում ենք, ասում են որ միջև չկնքված չի լինի։ Ու արդեն ուշ էր։ Որոշում ենք որ ամեն ինչ անենք, բացի եկեղեցի մտնելուց ու հարսի շոր հագնելուց, այդպես էլ անում ենք։ Գալիս է Նարեկը մեր տնից անում, գնում ենք ռեստորան, ամեն ինչ լավ, բայց մամայիս հստակ ասացի էլի որ մենք այդ օրը վերջ գնում ենք, մամաս լացեց, բա դու էլ արեցիր այդ քայլը, դու էլ ինչ լսեցիր, ոնց է կանելու ես կոմենկոմ ու ասցի մամ կանենք։ Նարեկը հաստատ կանի։ Ինքես միշտ իմ հույսը Նարեկի վրա եմ դրել, որտեղ ի սկզբանե ինքը իր խոսքի տերն է եղել միշտ։ Իսկ համացանցում վստահ եմ, հա, կոմենտների շատ բախվել ես, համացանցում էլ շատ ժամանակ լուրջ չեմ վերաբերվում ձեր հարաբերություններին։ Այդ ո՞նց է ստանում այդ ամեն ինչ հետը։ Մեկնաբանությունները։ Շատ թեթև։ Իմ համար լրիվ միևնույն է մարդիկ ինչ կմտածեն։ Ես շատ ուրախանում եմ, երբ մարդիկ իմ լավն են ուսում։ Բայց եթե լինում է ինչ-որ մեկը, որ կարողանում է անկախ իրանից, հա, այսքան դավ տեսնելով ինչ-որ մի վատ բան գրի, ես մենակ մտածում եմ, որ այդ մարդու կյանքում լավն է պակասում։ Սոյա, տես, ես երեք մեկնաբանությունների դաշտը, որ ուսումնասիրում էի, մեկնաբանությունները էի առանձնացնում, մի մեկնաբանության հանդիպեցի, որտեղ ասվում է, որ դու ինչքան ես իրոն ներկայացնում ես ամեն ինչ, քո աչքերից երևում է, որ դու տխուր ես։ Ոնակ ինչքանով ես համապատասխանում։ Տխուր որպես այդպիսին մի գուցե ինչ-որտեղ, այդ նրա համար լինի, որ ինչքան էլ մենք ձգտում ենք դեպի լավը, հա, պահելա լինում, որ քեզ չի թողում։ Սենց կոտրում ա քեզ, ասում ա դե չկա էլի, չի լինում, բայց մի պահել կանգնում եմ ու հասկանում լավ, դե հիմա չկա, կլինի, ինչ խնդիր։ Հիմա այսօր ես մեկնաբանություններ եմ առանձնացրել, որ կարթանք չես նեղվելու, չէ՞։ Չէ, ընդհանրապես։ Հումորով եք մոտ։ Հա, իհարկե։ Պատրաստ ես կոմենտներին անցնենք։ Դե մինչև կոմենտներին անցնելը խմում ենք մեր գործընկերոջ կողմից տրամադրված ջուրը, հայտնի ջուրը, վստահ եմ գիտես ջրի մասին։ Գազանը։ Ու ասում եք կոմենտներին արդեն։ Մեր ջուրը եկավ։ Դա շնորհակալություն Գրոհեն աշխարհահռչակ սանտեխնիկայի սրահը ունի Գրոհե բլյու արտադրանքը, որը ծորակ է ստեղծել, անմիջապես գազավորված, ֆիլտրացված եւ միանգամից սառեցված ջուր է տալիս։ Այսինքն համակարգը այնպես է, որ տակից արդեն բալոնչիկով միանգամից գազավորված ջուր է տալիս։ Իդեպ իրենք բավականին լավ արտադրանքներ ունեն, սա միակը չէ, իրենք ունեն նաև այնպիսի ծորակ, որ միանգամից 200 աստիճան տաքության ջուր է գալիս ու կարող են միանգամից սպագետի պատրաստել, հա, այնպես որ խմեցինք, իրականով է, չէ՞։ Հա։ Իդեպ ես ուզում եմ նաև ներկայացնել քեզ եւ մեր հետևորդներին, որ Գրոհեն արդեն ունի պաշտոնական օնլայն շոփ Հայաստանում, որը ավելի հեշտ է դարձնում գնումները, մի քանի րոպեում արդեն կարող եք գնումներ կատարել։ Իդեպ այնտեղ կան բավականին սեղճային ճկուն համակարգ, ինչ որ ուզում եք պատվիրում եք, 2-3 օրվա ընթացքում արդեն լինում է ձեզ մոտ։ Մի խոսքով ամեն ինչ շատ հեշտ ու արագ է ստացվում, այցելեք shop.grohe.am։ Ապրի Գրոհեն։ Ապրի Գրոհեն, այո։ Ներդաշնակ եւ հանգստացնող լոգասենյակի կահավորումը առանձին արվեստ է։ Վստահեք ձեր լոգասենյակը պրոֆեսիոնալներին։ Գրոհե Professional վաճառասրահը համալրվել է լվացարանների եւ աքսեսուարների նոր կատարյալ համադրություններով։ Հիշում ենք, մոտենում ենք հումորով։ Հա, իհարկե։ Ուրեմն ասում են, այդ անհասկանալի անգլերենը ինչի համար է։ Get ready with me-ն ա վերաբերվում։ Հա, շատ են գրում։ Ես տենց եմ ասում այդ get ready with me-ն, բայց իրանք գրել են get ready with me։ Չէ՞, ճիշտ ասացի։ Okay, սայնց հետո տենց կասեմ անպայմանը։ Արդեն սովորել եմ։ Ուրեմն տես ինչ են ասում։ Կզարմանայի, որ արդյոք էիր նոր հակնեիր շորտ։ Անկեղծ եմ ասում, արդյոք եմ նոր եմ հակել։ Հա, բայց ունենալով 2 երեխա, իմ աղջիկ ամենով, ես գրկում եմ ու ճմրթվելու է այդ, կամ ճմրթվելու է, կամ իրա կոշիկների կեղտը պարտադիր իմ հագուստի վրա է լինելու, նենց որ կներեք, բայց եթե հարթուկ ուզում եք անեք, խնդրեմ եկեք մեծ սիրով։ Տրամադրում եմ արթուկ, չէ՞։ Ես նա վճար կտամ։
դու տեսանյութեր հրապարակել, որտեղ ասում ես ինչ անեն, որ սկեսուները չխառնեն ընտանիքին, հիմա հարցնում են։ Իսկ ինչ անել, որ տալը իր ընտանիքի փոխարեն իմ ընտանիքը քիթը չմցնի ու չխառնի։ Իմ պարագայում, եթե դա լիներ, առաջին հերթին ինքս կփորձեի ամեն բան հարթել։ Այսինքն ես կխոսեի, կասեի աղջիկ ջան, դու ունես քո ընտանիքը, մի խառնվիր։ Բայց եթե չեր հասկանա, կդիմեի ամուսնուս օգնությանը, ու այդտեղ մարդիկ կային, անգամ գրել էին, պետք չի ամուսնու խառնել ձեր հարաբերություններին, բայց եթե ընտանիքում տղամարդը իր դիրքում չեղավ ու թույլ տվեց, որ իր կնոջը ցանկացած մարդ նեղացնի, դա կլինի մայր, կլինի քույր, այս դեպքում ոչ մեկ չի հարգելու այդ կնոջը։ Առաջին հերթին ձեզ հարգող ձեր ամուսինն է, ինձ որ ձեր ամուսնու միջոցով փորձեք ամեն բան լուծել։ Ահա, շատ լավ կոմենթ եմ առանձնացրել։ Ես այդքան էլ վատը չեմ, էլի մենակ վատ։ Զոյա ջան, ամեն ինչ լավ է լինելու։ Ընդհանրապես 23 տարեկան եմ, մենակով երեխա եմ մեծացնում ու գիտեմ, որ կյանքը ինչքան դժվար է լինելու երկու այդքան լավ է լինելու հետո։ Մի նեղվի, դու շատ լավն ես։ Հա, ապրեք շատ, դուք էլ եք շատ լավը։ Իսկ դուք չնեղվեք, որ մենակ եք։ Մեկ գտնվի հաստատ։ Մի կին գրել է, շատ ուրախ եմ ձեր համար, բայց պետք չէ պրոպագանդել շուտ ամուսնությունը։ Սա քո պատմությունների տակ։ Հա, ես չեմ պրոպագանդում։ Գիտեք ոնց շատ է լինում, ինձ գրում են օրինակ, ես 13 տարեկան եմ, սիրում եմ օրինակ 16 տարեկան տղայի։ Այս դեպքում ասում եմ, աղջիկ ջան, դեռ շատ փոքրիկ ես, որտեղ իրոք շատ փոքր ա։ Դեռ հենց սովորի, մեծացի, չեն ասում ընկերություն մի արա, որտեղ բոլորն էլ անում են այսօր, ես տենց մարդ երևի չգիտեմ, բայց ամուսնության համար միանշանակ շուտ ա։ Բայց ես չեմ ասում, նաև վախեցեք մի ամուսնացեք, որտեղ կարող է այս մարդը 19 տարեկանում այն կարգի ուղեղ ունի, ոնց որ ես ունեի, ինչ խոսք։ Հա, կարողանում ամուսնանալ, տանիք պահի, ոնց որ իմ ամուսինը 17 տարեկանում, անկեղծ եմ ասում, 17 տարեկան ես տեծ տղա հիմա չգիտեմ, ով բացի PUBG-ի խաղալուց ուրիշ բան գիտի անել։ Ոչ մեկ այսօր 17 տարեկանում չի գնա, կոպիտ ասած, մի հատ ավազ մեշոկով վերցնի, երկու հարկ բարձրացնի, որ իր մամային տանի օգնի, թեկուզ մամային կնոջը չէ։ Այսօր սա PUBG-ին խաղում, բայց իմ ամուսին 17 տարեկանում այդ ամեն ինչը անելով պահում է ընտանիք։ Հիմա արդեն երկու երեխա։ Ինչ որ դա ձեր տղաներից է։ Բայց եթե ժամանակը հետ տայիր, էլի շուտ կամուսնանայիր։ Հա, նարեկի հետ է։ Հա։ Ուի, սիրո հորված ես։ Հիմա մի գաղտնիք բաց։ Ես նարեկի հետ ամուսնացել եմ ոչ այսքան սիրելով։ Ինքը դրա մասին գիտի ու մինչև այսօր ինչ չի ներում այդ քայլի համար։ Ոյ։ Անկեղծ, սիրել եմ, բայց այս աստիճան չեմ սիրել։ Անցանք առաջ։ Իրականում զարմանում եմ այն աղջիկների վրա, ովքեր շատ արագ ցանկանում են մտնել ընտանիքի լծակի տակ։ Իհարկե կունենա շատ ծանր ու դժվար տարիներ, եթե տղան ամուսնացել է 17 տարեկանում։ Այդ տղան էլ իր երիտասարդությունը չի վայելել։ Խորհուրդ բոլոր երիտասարդներին՝ վայելեք ձեր երիտասարդությունը։ Առաջնային կրթություն ստացեք։ Տղա թե աղջիկ, ամուր կանգնեք ձեր ոտքերի վրա, նոր ընտանիք կկազմեք, որպեսզի վայելեք ձեր ընտանիքը, ոչ թե ամբողջ կյանքում ապրեք երազել ունենալ տուն ապրոստ։ Կայանալու մասին շատ կողմեմ, միանշանակ պետք է կայանան նոր ու հիմիկվա մեր աղջիկները, շատերը հենց այդպես են անում են, կայանում են, ինչի համար ես շատ ուրախ եմ։ Բայց որ ասում են ամուսնանում ես կյանքը վայելել, տենց բան չկա։ Դու ամուսնանում ես ու կարող ես կյանքդ վայելել ամուսնուդ հետ։ Օրինակ ես լիքը տեղեր գնացել եմ, լիքը բաներ արել եմ իմ ամուսնու հետ, ինչը որ չի անի այն ժամանակ, որտեղ ես այն ժամանակ մենակ աշխատում էի։ Այսինքն հասցնում էի գնալ աշխատանքի, գայտուն մի փոքր հանգստանալ, նույնիսկ գնալ աշխատանքի։ Իսկ հիմա իմ փոխարեն աշխատում է իմ ամուսինը ու ապահովում է փառք Աստծո, որ մենք կարողանանք միասին վայելել մեր կյանքը ու դեռ վայելելու ենք շատ։ Հիմա ասում են, միգուցե չնկարեք այսպիսի վիդեոներ, որտեղ պարզ երևում է, որ սարկած է, այլ ոչ թե անկեղծ կներեք, բայց այս կողմից հեչ սիրուն չի նայվում։ Չգիտեմ ում տանը ոնց, մեր տանը անկեղծ է շատ։ Ամեն հարցի չի, որ իմ սկեսուրը խառնվում է ու ես ստրուկ չեմ մեր տանը։ Մի աղջիկ ասում է, օրինակ ես ինչ չեմ սիրում, այնպիսին, ինչպիսին կամ, որովհետև թմբլ եմ։ Օյ, այդ ահա որա։ Ոնց կարելի է դու քեզ չսիրես։ Դու քեզ չես սիրում, դեռ ոչ մեկ չի սիրում։ Դու քեզ պիտի սիրես ախր, որ քեզ սիրեն։ Ոնց կամ ես ինձ չսիրեմ, մի հատ նայեք ինչ փոփոխ, լավ։ Այսինքն ընդհանում եմ ես իմ համար ու կիսուրս միշտ է դա ասում, դու քո համար գժվում ես, այո։ Ես ինձ շատ եմ սիրում։ Հիմա տես ինչ են ասում, այս սայն պատմությունն է, որ գիշերը երկուսին նշանվել ես, ընկերական մատանի ես վերցրել, հուսով ենք կալցոնել հիմա ընկերական չի։
դեռ ընկերական է։ Հա, գիտես ինչի։ Մենք դեռ եկեղեցով չենք բսակադրվել ու զաքսել չունենք, բայց այս տարի պլանավորում ենք, որ լինելու է մեր հարսանիքը։ Հարսի շորով ի դեպ, աստված առաջ, ոնց կստացվի։ Ես պատկերացնեմ Instagram-ում ինչ է կատարվելու արդեն։ Կասեն են, այս երկրորդ անգամ ես ամուսնան։ Չէ, նույն մարդու հետ եմ ամուսնանում։ Բայց լավ բան եք մտածել, ես ռիչը կբարձրանա էջիդ։ Հա, որովհետև իրոք ուզում եմ, շատ եմ ուզում։ Միակ երազանքս է եղել հարսի շոր հագնելը։ Ու ոնց որ այս տարի, ասենց վիզ դրած ուզում եմ դա լինի։ Այս թեմայի շուրջ է լրիվ։ Տենց ընկերականներ, երեխաներ ունեցաք։ Դեռ հա, դեռ հա, միչեմ հոյնականացնենք, դառնանք ընտանիք, ինչ պասք։ Հետպես է ստացել մեր կյանքում։ Դեռ հա, էլի։ Պիտի հասկանանք իր այդ կարում ենք, թե չէ այս ուսանաչը։ Դեռ չենք հասկացել։ Հիմա, որ ասել ես 12-ին աշխատանքը վերջացնում ես, ժամը 6-ին արթնանում ես, գնում ես, հարցնում են, որտեղ ես աշխատել։ Սուպերմարկետում, Գանձապահ եմ աշխատել։ Ուհ։ Այտենց ժամ 12-ին ավարտում էինք, միջև հաշվարկես կոմենքը 12-ից կես դե վերջացնում ես։ Առավոտ ժամը 7-ից կեսը պետք է խանթում լինի, պիտի վերցին արտանայ, որ լվացվի գոնե։ Այտենց ստացվեց։ 17 տարեկան անչափահասը ամուսնացել է երևի բանակ չգնալու համար։ Չէիք մտածում, որ դեռ ծնողներից է կախված, դրա համար էլ վարձով եք ապրում։ Ամուսնանայիք 24-25 տարեկան տղայի հետ, կամ էլ սպասեիք մի քանի տարի մեծաներ ամուսնանայիք։ Նախ, եթե մի տղամարդ կախված լինի իր ծնողներից, երբեք չի կարողանա վարձով ապրել, երբեք։ Որովհետև ոչ մի ծնող չի տանելու 150 000 դրամ տա, ասի տար տան վարձտուր։ Մանավանդ եթե ծնողը չի աշխատում։ Մեր պարագայում իմ ամուսինն է իր ծնողին մեզ հետ պահում ու մեր վարձին մեր ամուսինն է տալի, իմ ամուսինն է տալի։ Այնենց որ կիսուր կեսյար կապ չունեն ու բանակ գնալու համար չի եղել իրականում։ Ինքը հիմա իր բանակի հարցերով զբաղվում է, եթե տանեն, տանեն, եթե չէ, չէ։ Բայց էլ չեն կարա տանեն։ Երկու երեխա։ Հա, արդեն երկու երեխա ունի, բայց դա ամեն դեպքում իրոք դրա համար չի եղել, էլի, այդ ամուսնությունը ուղղակի զուտ նրանքը շատ էր վրազում։ Մտածում էր կտանեն ձեռից։ Բայց լավ էլ խորն է մտածել։ Հա, շատ։ Շատ։ Հիմա դες այդ անչափահասի ամուսնության պահով գրել են, որ Ամերիկայում ձեզ կդատեին։ Անչափահասի է ամուսնանալու համար էլի։ Ինչ չէ։ Խղճը։ Ես չէ, ինքն է իրար տարեք։ Նորիկը կգորկոսեր ես եմ։ Ոյ։ Չէ, թող ինձ դատեին։ Զոյա, մինչև մյուս կոմենտներին անցնելը, հիմա Եվրո 2024 խաղերն է, հա, ընդհանուր ֆուտբոլային։ Դե ֆուտբոլասերների համար դա մեծ, հա, ինչ որ արարողություն է։ Ես էլ ֆուտբոլասեր չեմ, բայց ամեն դեպքում մեր գործընկերոջ մոտ The Garden-ում կարող եք վայելել երեկոները, դիտել խաղեր, այնտեղ LED էկրաններ են հատուկ դրված այս առիթով, վայելեք համեղ գարեջուր, շմուխեր, վայելեք շատ համեղ խորտիկներ գարեջրի հետ, մի խոսքով ձեզ լավ երեկո է սպասվում այնտեղ։ Հասցնել Պրոսպեկտ, Մաշտոցի պողոտա, քաղաքի կենտրոն, մի խոսքով, եթե չեք էլ սիրում ֆուտբոլ, ձեր ընտանիքով կարող եք այցելել, այնտեղ շատ համեղ ծովամթերքներ կա, շատ համեղ ուտեստներ կա, մի խոսքով կարող եք այցելել այնտեղ։ Հիմա այստեղ տես, մենք արդեն ճիշտ է, ոնց որ հաղորդման սկզբում խոսեցինք, բացահայտվեց այս թեման, բայց հարցնում են, բա ոնց եք համադասարանցիներ, եթե նա քեզանից 2 տարով փոքր է, Նարեկը։ Համադասարանցիներ չենք եղել։ Ես 3 տարի ուշ եմ գնացել 9-րդ դասարանս ավարտելու, դե պարզա, որ պետք է իրենց ցածր նստեի միանշանակ, ինքը քրոջից դասարանցին է եղել, ես իրենցից մի տարի ցածր եմ նստել, նի դպրոցում ենք սովորել, ուտ այդ պահն է եղել։ Երևի այստեղ գրել ես ուղակի դասընկերները, դրանից էլ ենթադրել։ Հա, երևի։ Հիմա դες ինչ են ասում, այս կոմենտի դեպ շատ եմ նկատել, դրա համար կարդում եմ, էլի, ապրես աղջիկ ջան, որ այդքան նվիրված ես ընտանիքիդ։ Հա, շատ շատ եմ նկատել։ Դա երևի իմ միակ թերությունն է, որ ասես
միշտ ընտանիք չընթերություն չեմ համարի, առավելություն կարելի ասել, որովհետև շատ քչերն են, որ համ իրանց են կարողանում սենց ասած նայել, համ ընտանիքին։ Ես շատ մեծ առավելություն եմ տալիս ընտանիքին։ Մեկ-մեկ էլ սենց վիդեո շատ գցի, որ լիքը աղջիկներ տեսնեն ու հասկանան, որ փողի մեջ չի սերը ու ամեն ինչը սկսում են դժվարությամբ ու համբերելով, ոչ թե ամեն ինչը միանգամից պատրաստվի։ Միանշանակ, շատ եմ խոսում այս թեմայով ու շատ եմ ասում, որ պետք չի մարդուն չափել այդ պահի ֆինանսով, որովհետև իմ ամուսնու օրինակից հա բերեմ, իրանք էլ ամեն ինչ ունեցել են ու շատ լավ են ունեցել, բայց այսօր չունեմ ոչինչ։ Դա ոչ ոք չի կարող ասել, չունի կունենա իմ հետ, ոչ մի խնդիր չկա դրանում, հա, ես չեմ պատրաստում իրան նեղ ժամանակ թողեմ, ինչ-որ ասեմ դու քո ճամփով, ես իմ ճամփով, չէ, որովհետև ինքը այդ նեղը իմ հետ անցել է, պետք չի ձեր ամուսիններ սիրեք ֆինանսի համար, հետո ասեք լավ թե չկա, գնամ եմ մեկի մոտ, որտեղ այսօր չունի, բաղը դու կողը չես լինի, էլի կունենա, ինչ խնդիր, պետք է տենց էլ մտածեն։ Եվ վերջին կոմենթը, ես չէի կարող ուղղակի լավ նոտայով չավարտել, տաստված ձեր սեփական տան ապրեք ու դա էլ կլինի ոստոտ, կլինի, իհարկե կլինի, չի կարող չլինել, ապրեք շատ։ Սոյա, շատ շնորհակալություն, որ ժամանակ կտար, եկար հաղորդման, մենք քեզ միայն հաջողություն ենք ցանկանում, ամեն ինչ շատ լավ կլինի ու շուտով լսենք, որ արդեն ձեր տանն եք ապրում։ Շատ շնորհակալ եմ, շատ լավ անցավ իսկապես։ Իսկ ես ուզում եմ իմ այսօրվա գեղեցիկ զգեստի համար շնորհակալություն հայտնել Ռիաննե Fashion Boutique-ին։ Շնորհակալություն։